Արի հետ գնանք, հայ մարդ, իզուր ես մանգալ։ Ընգի առաջ տենամ երեխուն ինչ ես արել, շուտ արա։ Ինչ արել եմ, լավ եմ արել։ Դո հոգիտ ես վաճառել գելերին, ու ես քու կնիկ ասողի ինչն եմ ասել, հա։ Այ դրա համար այ որ Աստված մեզ երեխա չի տալիս։ Աստծո հետ գործ չունես, այդ քեզնից երեխա չի լինում, հասկացար։ Դու ընգի առաջ ես, այս քեզ կասեմ իզնից ինչ կարալի, շուտ արա ընգի առաջ։ Ով։ Քայլի տենամ երեխուն ինչ ես արել։ Հա։ Տեղն ասա, ուր ես տարել։ Երջանիկ աստղի տակ եմ ծնվել, իրադարձությունները իմ օգտին են դասավորվում, հիմա մեծ Թութունջանի թոռնուհին դարձավ Սարի աղջիկ, վերջ։ Զանգում ես ինչ անես, արդեն մեռել է, զանգում ես որ ինչ։ Դո մենք չգիտենք մեռել է թե չի մեռել, ու հետո իմ գործերին մի խառնվի, քո մեջ ընկնելը մենակ մեզ վնաս ա տալիս։ Զանգի, մեկա Սարի աղջիկատ արդեն գելերը կերել են։ Դո ձենդ կտրի։ Զանգի։ Ես ժամին ինչի ես զանգել, ես քեզ չեմ ասել ինչ չզանգես, երբ որ պետք լինի, ես քեզ կզանգեմ։ Երեխեն չկա։ Ինչ։ Հա, երեխեն փախել է երեխեն։ Խնդրում եմ ուշքի եկեք։ Պարոն Թութունջան։ Ալո, Գեորգի, որտեղ ես։ Թութունջանը շատ վատ է, անգիտակից։ Արեք շտաբ կանչեք։ Արդեն կանչել եմ, վիճակը շատ վատ է, շուտ արի, որ հաս։ Չէ, դու պիտի ապրես։ Դեռ ժամանակը չի, դու շատ բան ունես անելու, դու պիտի ապրես, դու պարտավոր ես ապրես։
Ինչի համար, ինչի, Ես մարդասպան չեմ։ Մարդասպան չեմ։ Կներես ինձ Աննա։ Չգիտեի, որ այդքան թանկ ես ինձ համար։ Ես չէի ուզում։ Հավատա չէի ուզում։ Լավ եմ արել։ Ճիշտ եմ արել։ Բոլորդ պատասխան եք տալու իմ չկայացած ու չստացված կյանքի համար։ Մեկ բոլորդ պատասխան եք տալու։ Քո վերջին պարը, բապ, որն ավարտներ երջանիկ ընտանիքի։ Դու պարում էիր թշնամուտ հետ, յար խուշտա։ Քո զենքի ընկերը կրակեց քո վրա, բապ։ Բապ։ Այդքան փող եմ տալիս, երկու մի երեխա չեք կարողանում պահեք։ Ես կապ չունեմ, ինքն է փախել։ Շնչում, հա։ Կապրի, բայց ամեն շնչելու վարկյանը փող։ Լուրջ։ Փող էր պետք ասեիք ուղարկեի, ինչին ձեզ գիշերով բերեցիք հասցրեցիք չոլերը։ Մենք չենք խաբել։ Ես ու կնիկս քնած ենք եղել, երեխան փախել է։ Լսեի փնթի։ Եթե քեզ փող պետք չի, ես ես չոլերում մի 10 հատ քո նման չոբան կճարեմ ու երեխուն կտնամ, որ պահեն։ Վայ, մի երեխեն ինչա որ չկարանանք պահենք, այդ ինչա։ Եթե հանկարծ երեխուն գտնեն կամ հայտնվի ոստիկանների մոտ, դուք եք պատասխան տալու։
Զանգեք, եթե չլուսացնի։ Կլուսացնի։ Դավիթ, խնդրում եմ քեզ, մի արա։ Աղաչում եմ։ Չխղճաց, Ռոբ։ Իրավունք չունես։ Պարտավոր ես հիշել։ Չմոռանաս մորդ արցունքներն ու ծնկաչոք վիճակը։ Դու պարտավոր ես հիշել մորդ անքուն գիշերները, կողորփությունը։ Դու վրեժ ունես։ Տարիների վրեժ, հորդ մորդ վրեժը, սա դեռ սկիզբն է։ Մորդ ծնկաչոք վիճակի փոխարեն դու պիտի Թութունջանին ծնկաչոք տեսնես։ Դու պիտի պարես սիրախ ուշտան, հորդ տան մեջ։ Ամառանոցում տեղի ունեցող ամեն ինչից դու տեղյակ ես այդա։ Ու ես ավելի քան վստահ եմ, որ այդ խոսակցությանը դու ներկա ես եղել, թե ոնց էին Թութունջանն ու Ռոբը վիճում։ Հնարավոր է, որ այս ամեն ինչը եղել է իրանց վեճից հետո։ Դե վիճում էին, բայց այնպես չի որ։ Այդա։ Ես քեզ առաջին օրը չեմ ճանաչում։ Կարող է քեզ վախացրել են։ Ինձ ոչ ոք չի վախեցրել։ Գուցե ինձ թվացել է, որ վիճում են։ Ես հստակ ոչինչ չեմ լսել։ Պարոն Թութունջանը ուշքի կգա եւ ինքն էլ կխոսի։ Ես պետք է ամեն ինչ իմանամ այդա։ Ես պետք է իմանամ ճշմարտությունը, թե չէ հետո կարող է ուշ լինի։ Սևոք, մի տարմում այս սևոք, հետ տարմում այս, հետ պերկում այս սևոք։ Ես քեզ մի անգամ եմ ասում։ Այս երեխեն մնալու աստեղ այնքան ինչքան պետք հասկացար։ Դե եթե ինքո հիստերիկ ամեն շաբաթ փող բերի, իհարկե համաձայն եմ։ Թո փող, ուշ քու միտքդ մենակ փողն է։ Դու մտածել ես մենք ստեղ մենակությունից ցնդվում ենք։ Լսի, իմ մենակությունը ինձ լրիվ ձեռ է տալիս։ Ինձ ավելորդ հոգսեր պետք չեն։ Աղջիկ երեխայա, կմեծանա, քեզ կօգնի։ Լավ, մի կերպ կհանդուրժեմ, բայց իմացի, եթե որոշեմ, որ քո այս սարի աղջիկը պիտի կորչի, ուրեմն անհետ պիտի կորչի։ Ու այն քո քաղկենին գետնի տակից էլ չի կարա գտնի։ Իմացար։ Ես տենց էլ չհասկացա, թե քո ուզածն ինչ է։ Բայց ես քեզ վերջի անգամ եմ ասում։ Երեխուն մատով չկպնես։ Վերևն Աստված կա, լավություն արա, մի օր դեմդ կբերի, այ անխիղճ։
չհասցրեցի։ Ես չհասցրեցի։ Դու պատասխան ես տալու, Ռոբ։ Դու պատասխան ես տալու, Ռոբ, ու բոլորդ եք պատասխան տալու։ Դու չհավատացիր։ Դու չհավատացիր ինձ, Թութուն ջան։ Քո պահած ու տաքացրած օձը քեզ կործանեց։ Աղջկա տվեց իր կրակի բերան։ Երեխու սոհը դարձրեց իր քո վրեժի։ Լուսե։ Լուսե! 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 Իմ լույս աղջիկ։ Դու պիտի ապրես, լսում ես։ Դու պիտի ապրես։ Պապան կգա ու քեզ կգտնի։ Լուսե, դու իրավունք չունես հորդ մենակ թողնելու, դու իրավունք չունես։ Լուսե, դու իրավունք չունես, պապան քեզ այդ իրավունքը չի տալի, լսում ես։ Իմ լույս աղջիկ։ Ձակուկ ջանես ինչ օրն ես ընկել։ Հեսա կլավանաս, համով ջան։ Ու դու դեռ համարձակություն ունես այդ նկարը ձեռքդ վերցնես։ Ամենավերջի մարդն ես, որ կարող ասի, թե ես ինչ անեմ կամ ինչ չանեմ։ Ինչ ես եկել։ Իսկ դու ամենավերջի մարդն ես, ով ինձ կարող ասի ինչի ու երբ գամ։ Աթոռի կռիվ էիր անում։ Վերցնեիր առանց զոհերի։ Թութուն ջանին ուզում էիր սպանեիր։ Բայց Աննան ու Լուսեն։ Լսի այդ Թութուն ջանի մանկլավիկ, հերիքագլխից դատավոր խաղաս։ Մի օր քո արքայությունն էլ կավարտվի։ Սպանելու ես։ Սատկացնելու եմ։ Հիմա ուշադիր ինձ լսի։ Դու ես ամեն ինչին հասել ես Արյան գնով, իսկ Արյան հետքերը շատ դժվար են մաքրվում։ Անամոտ։ Կարող է ես ամոթ չունեմ, իսկ դու սեփական ուղեղ չունես, ու կյանք չունես, ու պատիվ չունես, ընտանիք էլ չունես։ Թութուն ջանի փողերով մարդ ես դառել, հիմա եկել ես իմ հետ ամոթի մասին ես խոսում։ Գոնե մի անգամ կյանքում տղամարդ եղի, ուղղակի թողու գնա առանց վախենալու։ Եթե դիմացս կին չլիներ։ Ինչ։ Երկար մնացիր ստեղ, իրերը թավաքի ու իմ գործարանին ավելորդություններ պետք չեն։ Դու անգամ ամենավառ երազներում չես տեսնի իմ գնալը։
Ես այստեղ եմ մնալու մինչև իմ վերջի շունչը։ Իսկ կարող է վերջին շունչը շուտ փչես։ Ժամանակը ցույց կտա, ով որտեղ կլինի։ Չորս ամիս անցել, բայց հիշում եմ այն երեխուն ու սիրտս բաղկատում է։ Հա, իմ սիրտն էլ ամխ կտում։ Հիշում ես Վանից հետ ոնց էին խաղում։ Բայց ինչ արած, ուրեմն այդ երեխու կյանքը այդքան էր, այդ երեխան այդքան պիտի ապրեր։ Լավ, ինչպես ասում են, ասնենք մեր բառներին։ Շատ ամոբա։ Անուշ լինի, բալիկ ջան։ Ես մեզ հյուրասիրություն բանման չկա, հա? Մենակ դարը վերաբերվենք, հա? Ոնց չկա, մի հատ սջուխից կփորձեք։ Տուր, քորիկ ջան, տուր մի հատ փորձենք։ Մորա։ Հələ տուր, No, շարժել համով է, հարալակ ես, քորիկ ջան։ Չի հյուրասիրում է մարդը, չվերցնեմ։ Արդեն մի քանի ամիս կներես աղջիկս, գոնե հնշնչացած մարմինդ կարողանայի գրկել։ Գրկելու ասել, որ խելագարի պես սիրել եմ։ Սիրել եմ ու սիրում եմ քեզ ու մորդ։ Վերկաց այ աղջի, ես երեխեն խուլու համր, հա? Վերկաց ու շանում ենք։ Վերկաց, Սարի աղջիկ,
Վերկաց գնում ենք չիրու չամիչ ուտելու։ Հետո տանելու ենք մեր մեղուների մեղերը ծախենք։ Լսի, չհամարցակվե սրաներ էստաս առանց էտել չենք կառավարում։ Չիրու չամիչ, չեմի չէ, միշկա բելը չկա։ Լսի, փոքր երեխա է, խելքը տուր ես տվել երեխու խելքին։ Իսկ դու լսի, որ այսօր փողի օրն է, այն քո հիստերիկը չկա։ Նորով էր ասում ուշանում ենք։ Վերկաց գնում ենք։ Արագացրու, վերկաց։ Քո հետ չեմ, վերկաց ասում, արագացրու։ Վերկաց։ Ինչ դինջ երեխա դուրս եկար։ Իրար արի, հագի, շարժվի։ Որտեղից բերեց քացեց գլխիս, կրոկ բերեց գլխիս։ Սպասի։ Գլխոց հավանք էիր հա դու։ Էս ինչա։ Այս թողմն է իմ մոտ։ Այս ինձ ավելի ասազում, քան քեզ։ Լսեցի՞ր։ Դե դուրս գնա։ Գնա, առաջանցի։ Հոբարը դուք ինը հիմա էքսպոն են վայելում։ Իսկ դու չթողեցիր, որ գնամ։ Հիմա շատ վտանգավոր է, այնպես որ ճիշտ կլինի, որ դու որոշ ժամանակով գնաս երկրից։ Ես քեզ մենակ չեմ թողնի։ Թող ես պետք է գնամ օֆիս։ Ես էլ եմ գալիս։ Ասացի տնից քիչ ներս ու դուրս արա։ Վախենում ես։ Ինչից։ Արի մի որոշ ժամանակով երկրից գնանք։ Հետո վտանգը կանցնի, հետ կգանք։ Ինձ համար կարևորը երկուսդ եք։ Ուրիշ վախենալու բան չունեմ։ Ես համար էլ դու ես կարևոր։ Կգնանք Թութունջանը կմեռնի, հետ կգանք։ Ինձ բիձեն կենթանի է պետք։ Այն սարեցիներից էլ նորություն չկա։ Տեսնես ինչ վիճակում են։ Հետ երեխան էլ մի ուրիշ հոգս է։ Հասա մի մեռնել ինչ ես չմեռար։ Հերու չգնաս, որ օգնես ինձ։ Այս մարդն ուր կորավ է։ Հա, շեֆուհի ջան։ Երեխեն քնած է։ Բա որ երեխեն քնած է, այդ ինչ ձայներ են։ Հաստատ սարերում եք։ Բայել որ ջանդամն եմ, շեֆուհի ջան, չոբան մարդ եմ, կամ սարերն եմ, կամ են կտորի պալատի մեջ, քեզ ներվայնանա չի կարելի։ Դու հանգիստ եղի, հա։ Շեֆուհի ջան, ես գնամ, կնիկս կատաղած է, էլի կխանդի։ Գնամ, ես կզանգեմ։ Լավ։ Տղաս։ Էդ ինչ է եղել։ Բան չկա։ Պահի դուլություն, հանցանք։ Հիմա հանձնվելու ժամանակը չի։
Հիմա պայքարելու ժամանակն է տղաս։ Դու ինձ համար միշտ մայր ես եղել, Տիկին Այդա։ Գիտես, քեզ ինչքան շատ եմ սիրում։ Խնդրում եմ, արի անիմաստ հույսերով չապրենք։ Ես այս աշխարհում քեզանից բացի ոչ ոք չունեմ։ Միակ հարազատ մարդը, հոգին որ կա, դա դու ես։ Տղաս, դու պետք է ապրես։ Դու պետք է պայքարես քո արդարության համար։ Դու պետք է հավատաս, որ Լուսեն ապրում է։ Ամիսներ են անցել։ Իսկ ես վաղուց հրաշքների չեմ հավատում։ Դու պետք է ապրես։ Դու պետք է այստեղից դուրս գաս ու վրեժդ լուծես։ Էլիզն ու Ռոբը իրավունք չունեն վայելելու այն ինչ իրենց չի։ Սրիկա Ռոբը քեզ այստեղ գցեց։ Բոլոր ապացույցները քո դեմ էին, բայց դու մաքուր ես, ու ես դա միշտ զգացել եմ, միշտ։ Էլիզն ու Ռոբը ամուսնանում են։ Մամայդ գործրել ես։ Գիր բոլես, բուրդ սիրարի բիս։ Ես վերցրու, քեզ նվեր եմ տալիս, դու իմ հետ խաղում ես ու ինձ զորանում ես։ Չէ, ես քոնն է։ Իս դուր է գալիս եւ ես քո մազի հետ խաղում եմ ու քեզ օրորում եմ։ Չէ, վերցրու, ես մամային կասեմ, որ կորցնում եմ։
Եկա, իմ աղջիկ։